Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Նախ ուզում եմ իմ անկեղծ շնորհակալությունը հայտնել ձեզ այս սպասված հանդիպման համար։ Ես Մարգարիտա Բեզոյանն եմ, Տաշիրից, սովորում եմ միջազգային հարաբերությունների բաժնում։ Ձեր կարծիքով, ինչպե՞ս կարող են երիտասարդները դառնալ իրական փոփոխությունների նախաձեռնողները, այլ ոչ միայն դիտորդներ։ Իրական փոփոխությունների մասով շատ հեշտ է, քանի որ մենք շատ շուտով բերելու ենք Հայաստանում իրական փոփոխություններ, դուք կարող եք շատ արագ միանալ մեր թիմին, ընդամենը մեկ ամիս հետո դուք հնարավորություն կունենաք բերել իրական փոփոխություններ Հայաստանի կյանքում։ Ճիշտը որ ասեմ, ինձ զարմացնում է երիտասարդության պասիվությունը։ Երիտասարդները պետք է հասկանան, որ այս գործը, որ մենք ձեռնարկել ենք, հիմնական շահառուն իրենք են, որովհետև ապագան իրենցն է։ Իրենք պետք է լինեն շատ համառ, շատ ագրեսիվ ու պայքարող։ Բոլոր երկրներում էլ լուրջ փոփոխությունները արել է երիտասարդությունը։ Մենք միայն առաջնորդում ենք այդ փոփոխությունը, բայց շատ կարևոր է, որ դուք ձեր համառ պայքարով այս վախի մթնոլորտից ազատվելով ձեր լուրջ խոսքը ասեք։